Հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 135-րդ հոդվածի 4-րդ մասի եւ դատախազության մասին օրենքի 43-րդ հոդվածի առաջին մասի համաձայն գլխավոր դատախազն իր պաշտոնը ստանձնում է ազգային ժողովի նիստում տրված երթմամբ, որը տեղի կունենա այսօր սեպտեմբերի 15-ին։ Այժմ երթման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ստանձնելով գլխավոր դատախազի պաշտոնը, երթվում եմ անշեղորեն ղեկավարվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ և օրենքներով, հանցավոր ոտնձգություններից պաշտպանել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգն ու անվտանգությունը, իմ գործունեությամբ ամրապնդել օրինականությունը, բարձր պահել դատախազության հեղինակությունը, դատախազի կոչումն ու բարի համբավը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհավորում ենք դիտին դատախազ։